գիշերը կրկին ադրբեջանական կողմը փորձեց թե դիվերսիոններ խուժում անել եւ կրկին անգամ գնդակոծեց եւ գնդակոծությունների ենթարկեց հայկական գյուղերը եւ սա ցայտուն օրինակ է եւ ցայտուն ցույց է տալիս, որ ադրբեջանական կողմը ենք պետք է սա շատ հստակ ֆիքսենք բոլորս, պատրաստ չի եղել, պատրաստ չի եւ պատրաստ չի լինի, պատրաստ չի լինի կառուցողական երկխոսության, որովհետեւ ի սկզբանե բազմաթիվ անգամ ընդգծել ենք Ադրբեջանը լինելով Թուրքիայի սաթելիտ, Թուրքիան այն դեստրուկտիվ էլեմենտներն են մեր տարածաշրջանում, որոնց համար գոյություն չունի արդարության եւ աշխարհակաղակական, ինչու ոչ, ստաբիլ, շոր այդ բոլոր զարգացումների այդ ձեռնտու լինել իրենց ձեռք չի տալի եւ այդ իսկ պատճառով պետք է հստակ հասկանալ, որ շատ կարեւոր է, բացի այն միջազգային արձագանքից, որը մենք այսօր ունենք, նաեւ մենք մեզ համար ֆիքսենք, որ իրենք չեն գնալու, ես համոզված եմ, երբեք ոչ մի կառուցողական որոշման առհասարակ կառուցողական կեցվածքի տարածաշրջանում։ Ինչ վերաբերում է իրադարձություններին, ապա կրկին անգամ հորդորում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ոչ մի դեպքում չտարածել, չգիտեմ, այն դեզինֆորմացիան, որը պարբերաբար քցվում է հայկական թե տեղեկատվական թե սոցիալական դաշտեր, լինել շատ ուշադիր եւ օգտվել միայն եւ միայն պաշտոնական կամ 10 անգամ վերստուգված տեղեկությունից։ Շնորհակալություն։